Արդյոք իրավաբանական ձևակերպումները երբ կավարտվեն, ինչ ժամանակահատված է դրամարկվել բաժնետոմսերի հետ կապված, հա՞, ինչ պետական բանկից նաիրիտի հանված բաժնետոմսերի և գույքի գրավադրման հետ կապված, և արդյոք նա պատրաստվում է պահել իր խոստումը բաժնետոմսերի հանելուց 2 ամսվա ընթացքում աշխատավարձի պարտքը ամբողջությամբ փակելու։ Դա եղել է իր խոստումը մեր բազմաթիվ հանդիպումների ժամանակ, և հիմա մենք ակնկալում ենք դրա հետ կապված պատասխանատվությունը։ Եթե դուք այդ հարցերը կտաք, մենք շնորհակալ կլինենք դրա համար։ Շնորհակալ եմ։ Վաղվա հարց ու պատասխան հետ կապված, անկեղծ ասած, ես մի քիչ ուրիշ պլաններ ունեմ, բայց իհարկե հարմարա հեսա Զաֆերյան Եթե թույլ տաք, եթե վաղը հաջողվի, ես ուղղակի ուրիշ բան ունեմ պլանավորած, եթե այդ պլանը առաջ գնա։ Ես հասկացա։ Չէ, երկու հարց չեմ կարող տալ, որովհետև հարցը պատասխանում։ Եվ ձեզ կպատասխանեմ, ես հասկանում եմ, հրապարակային, վաղը հրապարակային, այն ինքը ուղղակի խուսափել չի կարող, աշխատանքային հանդիպումների ժամանակ ինքը ձեզ 1000 բան կարող է պատմել, իսկ երբ որ ազգային ժողովում է հարցը հնչում, ինքը ստիպված է հստակ պատասխանել, եթե նույնիսկ այնտեղ է լվացում պատասխանը, ես հավաստիացնում եմ, որ ինձ հետ խոսալիս եմ, ինքը ստիպված է հստակ պատասխանել, շատ ավելի, բայց երկու անգամ խաբել եմ ես, հա, բայց ես ձեր մտահոգությունը հասկանում եմ, իհարկե հնարավոր առաջիկա, մենք հունիսին էլ ունենք վանք հարորյաններ եւ աշխատանքներ, Ինչ կասեմ, որը